Եթե փոքր ինչ անկեղծ լինեմ, այս տեսանյութը պատրաստելն ինձ համար կրկնակի պատասխանատվություն էր։ Հյուրընկալվել էինք զարգանակարչի մոտ լրագրողական աշխատանքից բացի, հետևում էի, թե ինչպես է նա նկարում իմ և իմ գործընկերուհու ծաղրանկարը, թե ինչքանով էր այն արդարացված, դիտեք այս շաբաթ պատրաստած մեր տեսանյութում։ Վաստակաշա ծաղրանկարիչ Վլադիմիր Աբրոյանի ընկերներից մեկը մի անգամ մաղթել է նրան ունենալ այնքան փող, որքան թուղթ կօգտագործի ողջ կյանքի ընթացքում։ Ծաղրանկարիչն ի պատասխան այդ անկեղծ մաղթանքին ասել է, որ հավանաբար այդ դեպքում ինքը կդառնար աշխարհի միակ մարդը, որը չէր իմանա, թե ինչքան փող ունի, քանի որ իր օգտագործած թղթերի թիվն անհաշվելի է։ Թե ինչպես ու ինչու սկսեց սիրել ծաղրանկարչությունը, Վլադիմիր Աբրոյանը չի կարողանում պատասխանել։ Ամեն ինչ ինքնաբերաբար է եղել, ինքն էլ չի հասկացել։ Մի անգամ արտասահմանի մի հատ թերթում երգիծանը հումոր նկար տեսա ու սկսեցի ծիծաղել, ու դրանից հետո ոնց որ ինձ մեկը բրդեց, ես սկսեցի նկարել այդ ծաղրանկարները, հումորիստական նկարները, ու սկսեցի տպագրվել։ Ես արդեն վաղ դպրոցում էի սովորում, ու նոր հետո վերջացրեցի դպրոցը, ու երբ որ ինստիտուտում էի սովորում, արդեն տպագրվում էի կենտրոնական թերթերում Հրաստանում, տպագրվում է ընդեիս, Թիվլիզիս ղրգում է Երևան, ոզնու համար, կենտրոնական թերթերում Սովետական Հայաստան կար, կոմունիստ թերթ կար, և կենտրոնական թերթերում Մոսկվայում, Կրակաձիլ, Ագանյոկ, Սմենա, Սավետսկի Սայուս։ Հետո արդեն 17 տարեկանում նրա ծաղրանկարները Թիֆլիսում հրապարակվող թերթերի առաջին էջերին էին։ Վարպետը տեղափոխվում է Երևան, բայց չի թողնում ծաղրանկարչությունը։ Սկսում է ձևավորել նաև հումորային գրքեր և ոչ միայն։ Աշխատել եմ Միկատիլ Մեղր, Ջութակը ջունգլիները և Շրթավոր վագրերը, այնտեղ մուլտիպլիկատոր է, այդ ֆիլմերի վրա ես աշխատել եմ, բայց ես 37 տարի համագործակցում է ոզնի ամսագրում։ Վլադիմիր Աբրոյանն ասում է, ծաղրանկարչությունն իր համար առաջին հերթին երևակայություն է, հումոր ինքնարտահայտման առանձնահատուկ միջոց։ Մենակ խոբի չէ, որ ասեն խոբի է, այդ խոբի էլ է, գիտեք ինչ, շատերը կարծում են, որ այդ զվարճանք է ծաղրանկարը, գիտեք ինչ, գեղանկարիչը, գրաֆիկ նկարիչը, տամ ուրիշ քանդակագործը, երբ որ սկսում է նկարը ծաղրանկարը, այն չի, բայց ծաղրանկարիչը կարող է և գեղանկարչությանով զբաղվի, և գրաֆիկայով, և տարբեր ասպարեզներով։ Քաղաքականություն, մշակույթ, ինչ ասես, չես գտնի Վլադիմիր Աբրոյանի ծաղրանկարներում։ Սիրում է ստեղծագործել ամենատարբեր թեմաներով, բայց Մոհամեդ Մարգարեի ծաղրանկարը չի նկարել ու չի էլ պատրաստվում։ Ծաղրանկարչությունն ու վիրավորանքը համարում է անհամատեղելի։ Ես գիտեմ, ինչ կարելա, ինչի կարելա, ինձ պետք է չի ասել։ Պետք է լինի, բա ոնց, առանց ցենզուրայի դե չի կարելի ասել, որ ինչ որ ուզում եմ անում եմ, նետ, նիզյա։ Դաժե արտասահմանումներ կամ մեծ ցենզուրա, որ ինքը ասում է, որ մենք մեզ մոտ դեմոկրատիա, իրա դեմոկրատիա չկա։ Հայաստանի վաստակավոր նկարիչն ասում է, իրեն կարող է ոգեշնչել ամեն ինչ, իսկ թե հերթական ծաղրանկարի գաղափարը որտեղ կծնվի և ինչպես, ինքն էլ չգիտի։ Քնի մեջ էլ է եղել, որ ես մտածել եմ լավ հումորիստական նկար, հետո մոռացել եմ։ Ես ինձի ստիպել եմ զարթնել, գրել, որ չմոռանամ այդ թեման։ Բնակարանի այս փոքրիկ անկյունն արդեն մի քանի տարի է, որպես արվեստանոց է ծառայում նկարչի համար։ Այստեղ պահվում է հեղինակի տարբեր միջազգային մրցույթներից հաղթանակով վերադարձած ծաղրանկարների միայն մի մասը։ Վլադիմիր Աբրոյանի ինքնակենսագրությունը, դիմանկարն ու ծաղրանկարներից 7-ը զետեղված են Թուրինի հումորի միջազգային կենտրոնի ծաղրանկարի միջազգային հանրագիտարանում։ Մասնակցել է ցուցահանդեսների աշխարի գրեթե բոլոր երկրներում՝ Կանադայում, Ֆրանսիայում, Անգլիայում, Բրազիլիայում, Կուբայում, Հոլանդիայում, անգամ հեռավոր Մոնակոյում։ Իմ գործերն անուն ու մակագրություն չունեն, ասում է Վլադիմիր Աբրոյանը, ով ինչպես հասկացավ։ Կա մաքուր հումոր, անգլերեն ասում են քարտուն, եթե հումորը դե զվարճանք կա այնտեղ, չէ՞, կա երգիծանք։ Դե ես եւ հումոր եմ նկարում, եւ երգիծանկարներ եմ նկարում, և միջազգային թեմաներով, ասում են պոլիտիկ կարիկատուրա, միջազգային թեմաներով արտասահմանի դեպի արտասահման նետված նկարները և մեր մեջի պրոբլեմները։ Անգամ հեռավոր Մոնակոյի արվեստասերներին իր ծաղրանկարներով ժպիտ պարգևած նկարիչը վստահ է, ծաղրանկարչությունը սահմաններ չունի, հայրենիք էլ չունի, որքան էլ անհավանական է թվում, խոստովանում է, կյանքում մի քանի անգամ է լիաթոք ծիծաղել, բայց իր նկարներով ժպիտ է պարգևել հազարավորների։
eșin uzma nekari, eto asma inz el eși et nekarek, eto sa havakmen eși et, eto eșina nekarum sari. Սուկյա Ստորոսյանը նախ ընտրում է, երբ իրեն երկիծա նկարիչ են կոչում։ Նա խոստովանում է. Տարբեր տեղեր, տարբեր մարդկանց մոտ, ես ասենք… Տարբեր է։ Հա, կարող է շատ լուր գալուս, կողմ բարեցես, ինչպես ասես։ 3 րոպե կտևի, հետո կսկսեմ ինչ-որ լրիվ լրջի կանալ, մեկ էլի փոխվում եմ, դառնում եմ ինչ-որ ես կամ։ Սուկյա Ստորոսյանը կիսով չափ համաձայն է, որ բոլոր երկիծանկարներն էլ պատվեր են, ուղղակի կարող է պատվերը սրտովդ լինել և չլինել։ Եթե սրտովդ է, սիրով ես աշխատում, եթե քո սրտով չի կամ պիտի չանես, կամ էլ պիտի այնպես անես, որ ի վերջո քո սրտով դառնա։ Երկիծանկարիչը տեսնում և պատկերի շնորհիվ ցույց է տալիս այն, ինչը փորձում են թաքցնել։ Սուկյա Ստորոսյանը երկիծանք տեսնում է ամեն ինչի մեջ, համոզված է, երկիծել կարելի է, բայց չափի մեջ։ Նույնիսկ, ասենք, տնից տեղից հեռու, ասենք, երբ որ գնում ես մի ինչ-որ տեղ, որտեղ, որ ասենք, բոլորը սկի մեջ են եւ այլ, այդ սուկը կարող են քան իմ վրա ծանր ազդի, որ կարող եմ թեթև կատակ անեմ։ Ու գիտեն արդեն, որ ես կարող կատականեմ, աշխատում եմ կողքս շատ չկանգնեն։ Հանդիպումը երկիծանկարչի հետ իմ եւ Քրիստինեի համար ոչ միայն հետաքրքիր էր, այլեւ բացահայտումներով լի։ Պարզվում է, որ կարելի է ծաղրանկար ստանալ սովորական թուղթն ընդամենը ճմրթելով։ Հիմա որ մի քիչ սենց բան անես, բացես, ինքը լրի ուրիշ բան կդառնա, հա։ Սենց ուրիշ բան կդառնա։ Մարդու ֆանտազիայից է գալիս։ Ես ասում ժամանակին սա արել եմ, նեղացել եմ, նեղացել են ինձ, որովհետև ասենք շատ արագ արա, շատ արագ չմրտեցի, դրեցի, հա՞։ Բաբկեն արակցան։ Հասկանալու համար, թե ով է պատկերված այս թղթի վրա, կրկին օգնությամբ պետք է դիմել սեփական երևակայությանը։ Հետո արդեն մեր հարցազրույց այլ ընթացք ստացավ։ Սուկյա Ստորոսյանն ասում է, ծաղրանկարը հումորի արտահայտման եղանակ է, առաջին աշխատանքը ինքը չի հիշում, բայց հիշողներ ըստ նրա հաստատ կլինեն։ Առաջին աշխատանքը հիշում եք։ Առաջին աշխատանքը դասատուներն են հիշում, որտեղ միշտ ծեծեի ուտում։ Ինչի՞։ Իրանց էի նկարում։ Որևէ աշխատանք չի առանձնացնում, ամենասիրելի նկարն էլ ինչպես ցանկացած ստեղծագործողի մոտ։ Ծաղրանկարիչը վստահ է, իրենք տեսնում են այն, ինչը շատերը փորձում են թաքցնել։ Սեփական ծաղրանկարը տեսնելիս առաջին տպավորությունը ծիծաղն է, հետո արդեն մենք սկսում ենք անկեղծանալ եւ ընդունել մեզ այնպիսին, ինչպիսին որ կանք, այնպես ինչպես որ եղավ իմ եւ Քրիստինեի դեպքում։